հարգելի գործընկերներ, պան Բաբուխանյան, շնորհակալ եմ հրավերքի համար ու առիթից օգտվելով ցանկանում եմ նաև շնորհավորել մեր ռուս խաղապահներին իրենց օրվա խաղապահներին, անվտանգության աշխատակիցներին իրենց ազգային օրվա կապակցությամբ։ Ցավոք նման շնորհավորանք այսօր չեմ կարող հնչեցնել մեր անվտանգության աշխատակիցների կապակցությամբ, որտեղ փաստացի Հայաստանը, մեր երկիրը այսօր զրկված է անվտանգությունից, բացարձակապես զրկված է։ Բայց ես կցանկանայի մինչև անցնել բուն խնդրին, երկու խոսքով ձեր ուշադրությունը հրավիրեի այն հարցին, որ այսօր փաստացի մեր խնդիրը այդքան Ադրբեջանի, այդ մեր հարևան չարորակ, այդ պետական նորագույացության ու Թուրքիայի հետ չէ, որովհետև դրանք ընդամենը գործիք են հանդիսանում շատ մեծ խաղի, այն խաղի, որը սկսվել էր դեռևս 17-րդ դարում, 18-ում շարունակվել էր, 19-ում բրիտանական կայսրության և ռուսական կայսրության միջև այդ խաղը, անգլոսաքսերը այդ խաղին ասում են մեծ խաղ, Ռուսաստանում ցարական ժամանակ հայտնի էր որպես շողկերի կռիվ, բառացի եմ թարգմանում։ Ես պարզապես պատմական էքսկուրս անեմ, որ մեր գործընկերները մտաբերեն ինչի մասին եմ ես խոսում։ Դա մասնավորապես այն է, որ 19-րդ դարում ռուս-պարսկական պատերազմի արդյունքում Ռուսաստանը ազատագրեց Արցախը պարսիկներից, և այդ օրվանից Ռուսաստանի դերակատարությունը Կովկասում սկսեց շատ արագ աճել, դրանից հետո նաև տարածվեց Միջին Ասիա։ Բրիտանացիները շատ լավ հասկանում են առ այսօր, որ Արցախը դա անկյունաքարային խնդիր է, Արցախը ով տիրեց, նա տիրելու է նաև Կովկասին, նա տիրելու է նաև Միջին Ասիային, այդ իսկ պատճառով բրիտանացիները իրենց այս խաղը սկսեցին հենց Արցախից։ Նա շատերը կապում են Սիրիայի հետ եւ այլն, դա անցյալներ են ըստիս, որովհետև ես մեկ անգամ եւս ցանկանում եմ հիշեցնել, մեր ժողովուրդը, մեր գործիչները մի քիչ, սենց ասեմ, չասեմ անուշադիր են, չեմ ուզում վիրավորվեմ, բայց իրենք շատ հանգամանքներ աչկաթող են անում, այնինչ ես իմ մասնագիտական գործունեության բերումով ես հետևում եմ այդ իրադարձություններին, որովհետև դրանք ուղղակի կամ անուղղակի մասնագիտական գործունեության հետ կապ ունեն։ Ես խոսում եմ 2020 թվականի հուլիսին սանձազերծած Ադրբեջանի ագրեսիան Տավուշում, որի հետևանքով մեր զինված ուժերը, իդեմս մեր շատ իմ շատ լավ մանկությանս ընկերոջ փոքր եղբայր գնդապետ Տիտանյանի իդեմս իրեն, նրանք հետ շպրտեցին թուրքական թշնամու դիվերսիոն խմբերը և առաջ խաղացում ունեցան։ Դրանց հետո մենք հրապարակային ելույթ ունեցանք և ես հիշում եմ, ես զգուշացրեցի, ասեցի, որ դիվերսիա է պատրաստվում ու ոչ միայն դա, մեծ պատերազմ է պատրաստվում, որովհետև հենց այդ հուլից, այդ ագրեսիայից հետո, եթե դուք հետագծեք, դուք կտեսնեք, որ այդ մեծ խաղ հասկացողությունը բրիտանացիները սկսեցին հենց դրանից հետո։ Նրանք նշանակեցին, ամս վերջներ հուլիսի, եթե չեմ սխալվում, հիմա չեմ կարող հստակ ասել, որ հուլիսի քանիսին, բայց Բրիտանիայի Foreign Office-ը դա էկվիվալենտա արտաքին գործերի նախարարության, նրանք հուլիսի վերջում 20 թվականի Foreign Office-ի ղեկավար նշանակեցին Ռիչարդ Մուրին, որը 14-ից 17 թվական Թուրքիայում Բրիտանիայի դեսպանն էր։ Երբ որ Ռիչարդ Մուրին, որը նաև մի 6-ի ղեկավարն էր, մի 6-ի ղեկավարն էր, երբ որ մի 6-ի ղեկավարին, այսինքն իրան կոմբինացիա արեցին, նշանակեցին Foreign Office-ի գլխին, դա շատ նշանակալից ցուցիչային դեր էր խաղում, մինչև դա մի 6-ը ղեկավարում էր մի մարդ, Foreign Office-ը ղեկավարում էր այլ մարդ, կոմբինացիա արեցին ու այն, որ ասում է, տղերքը եկան, ժողովրդի լեզվով ասած, դրանից հետո
Sanza zertsvets paterazma, ընդ որում ես ձեզ ասեմ, պարոն Բալասանյանը գնաց, ինքը շատ լավ հարց բարձացրեց, ուրեմն ոչ միայն ստեղ խնդիրը նրանում չէր, որ այ հայկական կողմը այսօր ինչ է անում, այն ինչ որ այսօր հայկական կողմը անում, դա դրամաբանական է, որովհետև պատերազմի առաջին օրվանից, իսկ ես դա ասում եմ ոչ թե կողքից նայելով, այլ լինելով առաջնագծում հենց առաջի օրվանից մինչև վերջին օրը, մենք չենք ստացել որևիցե մի իրական ռազմական աջակցություն, իրական ռազմական, այսպես ասեմ, հա, ոնց որ տղաներին ուղարկել էին, ընդ որում ասում եմ, մենք մեկնեցինք առաջի օրը, ժամը 6-ին սկսվեց պատերազմը, ժամը 2-ին թե 3-ին մենք արդեն առաջնագծում էինք դիրքերում, 3 օր, երբ որ տեսան տղաները գալիս են, դադարեցրեցին, փակեցին ճանապարհը, որ տղաները գան օգնության։ Ամսի 17-ին, ըստ օդում կախված հավաստի լուրերի, ոնց որ այդ հայրենադավների պարագլխի խոսքերն եմ կրկնում, ամսի 17-ին, երբ որ ամենաշատ կորուստները, ասեմ ձեզ, ունեցել ենք մենք մինչև ամսի 10-ը, հոկտեմբերի 10-ը ներառյալ, այդ ժամանակ, որ մեր տղաների անզնազող կռիվ էին տալի, կրակի տակ կանգնած էին, երկնքից կրակ էր թափվում, որևիցե մի պաշտպանական կամ օգնություն իրանք չեն ունեցել, ամսի 17-ին, հոկտեմբերի, հա, ամսի 7-ին, ընդ որում ես ձեզ ասեմ, այսօր որ ասում են Ռուսաստանը սենց, Ռուսաստանը նենց, ինչ-որ, գիտեք, շատ պավերխնսն է ռուսերեն, չի գիտեմ, մակերեսային մակարդակով փորձում են ինչ-որ խաղալ կամ էժանագին էմոցիա գողանալ մեր ժողովրդից, ուրեմն Ռուսաստանի Դաշնության նախագահան շատ լավ տեղեկացված լինելով, որ Թուրքիան պատրաստում է հարցակ, Թուրքիան, Ադրբեջանի մասին չեմ խոսում, Թուրքիան էր պատրաստում հարցակվել Հայաստանի վրա, դրա մասին որևիցե մեկը չի խոսում, որ Թուրքիան իր զինված ուժերը արդեն քաշել էր Հայաստանի սահմանի մոտ, իրանց դաշտային բանակը, նրանք լայնածավալ գրոհ էին պատրաստում, ամսի 7-ին իր ծննդյան օրը նա խոսացել է Էրդողանի հետ, նա Էրդողանից կորզելա բառացի օրեն, կորզելա համաձայնություն, որպեսզի Էրդողանը բավարարվի նրանով, ինչ կլինի մոտակա օրերին, սա ես ձեզ ասում եմ, ես սա չգիտեմ ինչ-որ օդից, հա, նա կորզելա, որ հա տարածքները ինչ տարած կլնի, կլնի, դու չես մտցնում զորքը, որտեվ ստեղ ցեղասպանություն էր նախապատրաստվում, Էրդողանը իզուր չէր ասում, որ սրիցերին մնացածներին պիտի թափ տանք, սրիցերին մնացածներին պիտի թափ տանք, իր ծննդյան օրը չգիտեմ ինչու է Ռուսաստանի Դաշնության նախագահան այդ օրը ընտրել, բայց նա հենց այդ օրն է կորզել Էրդողանից այն համաձայնությունը, որ ինքը զորքով չի մտնելու մեր հանրապետության տարածք, ամսի 17-ին, ընդ որում դրա մասին ոչ մեկ ոչինչ չի ասում, ոչ մեր այսպես կոչված ընդդիմությունը, ոչ մեր այսպես կոչված քաղաքական գործիչներ են, կարծիչներ են, չգիտեմ, ոչ մեկ դրա մասին ոչինչ չի խոսում, այն որ կրկին օդից կախված հավաստի լուրերով ամսի 17-ին հոկտեմբերի Պարսկաստանի դեսպանը մտել է այս հայրենադավ խմբավորման ղեկավարի մոտ ու ասել է տղաներից սպանում են, թող օդը փագեմ, թող օդը փագեմ, դու չես կարում փագես, թող ես օդը փագեմ, ամսի 17-ին հոկտեմբերի, ու այդ հայրենադավերի պարագլուխը ասել է, դու սանկցիաների տակ ես, եթե ես քեզ թողնեմ, ես կընգնեմ սանկցիաների տակ, իրան պատասխանել են ամսի 18-ին սանկցիաների ինվրից հանում են, թող ես գիշերվանից օդը փագեմ, նա էլի հրաժարվել է, սա արդեն, չի գիտեմ ես քրյա իրավական գնահատականը սա ինչպես է, իսկ մենք ամսի 17-ից հետո շատ-շատ կորուստներ կրկին ունեցանք, հենց այդ բայրակթեև արդեն հարմարվել էինք, անկախ տարիքից ակրոբատ էինք դառը մենք ընդեղ արդեն, հարմարվել էինք այդ բայրակթարներին, ձևը գտել էինք ինչպես ինչ կամով հնարավոր է խուսանավել, դիրքեր փոխել և այլն, բայց արդեն աչքներս ու ականջներս սովորել էր այդ ձենին, սկզբից չենք հասկանում, որտև Վահանը մեր կասի շատ բարձր էր, մենակ էդ դրոցից ես կարում հասկանաս, որ ընդ չգիտես դա խփողա թե ռազվետչիկը,
Այդ ամենի մասին, երբ որ խոսում են, հա, որ ասում են հիմա Բերձորում այն ինչ որ կատարվում, դա տրամաբանական շարունակությունն է։ Այն որ ինքը, երբ որ Շուշին, այսօր մեր շատ լավ ընկեր, մեր հրամանատար Միքայել Արզումանյանը, բանտարկված է։ Միքայել Արզումանյանը դա այն գեներալն էր, որը տենց գեներալներ, ես չգիտեմ, հայկական բանակում մի ձեռքի մատերը բավարար են, որ հաշվեք։ Այն որ գեներալ Արզումանյանը վերջի օրերին, վերջին օրերին, ես չգիտեմ նման գեներալ, որը համաձայնվեր պատասխանատվություն վերցներ այդ վիճակում։ Իսկ գեներալ Արզումանյանը նա այն սեղանի գեներալներից չի, էլի, շտաբային գեներալ չի։ Գեներալ Արզումանյանը ինքը այն գեներալն է, որ 15 թվականին, երբ որ դիվերսիա եղավ, չթողեց համար մեկ տան զինվորներին խնայելով, ինքը անձամբ իր 10 հոգուն վերցրեց, մտավ անձամբ մի կոմից ինքը, մյուս կոմից իր 9 հոգին, 50-ից ավել կենթանի միավոր վերացրեցին, իրանց ձեռներով, դանակով ու ավտոմատով, ինքը այդտենց գեներալ է, ինքը կաբինետում նստող գեներալ չի։ Այսօր այդ գեներալին փակել են, մեղադրում են Շուշին հանձնելու մեջ, անձամբ են մասնակցել Շուշիի պաշտպանությանը, անձամբ, անձամբ պահել են Շոշի ճանապարհը, այդ ոնց եղավ, մենք ճանապարհի վրա կանգնած ենք, հետ ենք մղում թշնամուն, մեր հետևից մտնում են Շուշի։ Հասկանում եք, մենք դեռ դիրքերում ենք, մեզ արդեն տենում ենք Շուշին ֆակելի նման վառվում է, այդ ոնց է այդպես ստացված։ Նման բաների մասին ոչ մեկ չի խոսում, իրավապաշտպանները չեն խոսում։ Հիմա այն ինչ որ կատարվում է, հա, ես դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, Ցարգրադը վիդեո ռեպորտաժ էր պատրաստել, կտո Նացելիուսը Նազալատի Պրիսկի Արցախը, նաև ինձ են ինտերվյու վերցրել, այդ ժամանակ արդեն, ես ձեզ ասեմ, հրադադարից 2 օր անցել էր, արդեն անգլիացիները մտել էին Արցախի օկուպացված տարածքների, 2 օր էր անցել, դեռ հլը պարշեր, հրադադար կլինի, չի լինի, ինչպես կլինի այդ հրադադարը, որքան կտևի, անգլիացիները արդեն այնտեղ էին։ Դրա համար, երբ որ ասում են Թուրքիան և Ադրբեջանը, ստեղ այդքան Թուրքիայի և Ադրբեջանի խաղը չի։ Մեր գործընկերը, պարոն Շարմազանովը, պարզապես, չգիտեմ, միգուցե չնշեց կամ ինք այլ բանի մասին էր խոսում, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, մենք խնդիր ունենք Ռուսաստան, Անգլիա հակամարտության հետ, ոչ թե, օրինակ, պեսեք, ասում են, չէ, Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգները իրենց խաղն են փորձում խաղալ սորոսականների և այլ դրանց միջոցով, անգլիացիները իրենց խաղն են փորձում խաղալ, բայց այստեղ է մենք պետք է հաշվի առնենք, որ ստեղ կա հակադրություն, որովհետև ամերիկացիների Սորոսը և այդ ամբողջը, անգլիացիները այդ գործիքակազմը չեն օգտագործում, որովհետև Սորոսը հայտնի Անգլիան որպես մարդ, որը իրենց դեֆոլտի տարավ, իր ծառայություններից Անգլիան չի օգտվում, Անգլիան իր գործիքները ունի, ու այս խաղի մեջ Անգլիան դեռ եւս հաղթողի կարգավիճակում է դուրս գալի։ Այն որ ես ձեզ ասեմ, այս տարվա օգոստոսին եղավ նախահարցակ, ընկերներով գնացինք ճանապարհին փագին դեմներս, ոստիկանություն ԱԱՑ, պարոն Գրիգորյան հետ գնացեք, չի կարելի, ռազմական զոնա։ Նոեմբերին ցանկացած ագրեսիայի ժամանակ ճանապարհների Երևանի բլոկպոստեր են դնում, մեկը Նուբարաշենի մոտ եւ այլն, որ տղեր հանգարց դուրս չգան օգնության, ոնց որ պարոն Բալասանյանը որ ասեց, ինչի չեն գնում, զենք չեն տալի, զենք չեն մատակարարում։ Ես առաջնա ցանկացած առաջնագծի հետ ուղակի կապ ունեմ, չասեմ են վիդեոները եւ այլն, որ ուղարկում են որտնած սնունդը, իզոլենտայով կոշիկները կապած կանգնած են, այն որ ձմեռային շորջ, այդ ոչինչը չեմ ասում, ես ասում եմ, որ այս հայրենադավերը ծրագրավորված տանում են մեզ պարտության, նրանք Մեղրիից 200 հոգի բարձացան Բլուրի վրա, 2 շաբաթ ոչ հաց, ոչ ջուր չտվին տղեկը իջան, որովհետև ասել ենք, նորից շատերը ասում են գնանք, կրվենք եւ այլն, առանց հասկանալու, որ դա գնալով չի, դու պետք է կանոնավոր բանակի հետ գործես, մինչև դու մատակարարումը, սնունդը, ջուրը, բան, քեզ պետք է ի վարչո կցեն ինչ որ դիրքի, ասեն սա քո դիրքն է, դու պատասխանատու ես կանոնավոր բանակի հետ, ինքնագլուխ բաներ չի կարելի անել, որտեղ տղաներ կան գնում են, հետո զանգում են
Grigorian ջան, կրակի մեջ ենք ընկել, շրջափակման մեջ ենք ընկել, եւ այս գնալ այդ մարդկանց ազատելը ցանկացած այդ ձև գնալը դա զոհերը։ Հիմա այն ինչ որ կատարվում է, այդ տղաները ընդեւ որ կանգնած են, ես հիմա ասեմ ձեզ, չգիտեմ, ստեղ ներկաներից ով է եղել Բերձորում այս օրերին, հա? Ուրեմն այն ինչ որ մեր ԶԼՄ-ները սախ փոխանցում են, դա շատ մեղմ ասած է։ Կներեք, լեդիներից ներողություն եմ խնդրում, համ թքում են այդ բաների վրա, խաղաղապահների վրա, համ խփում են, համ սիգարետ են հանգցնում, համ բերել են շպրիցով, մեզ են պզծրել, համ ինչ այլանդակություն ասես չեն արել, այդ տղեկը քարի պես կանգնած են, շատ լավ հասկանալով, որ մեր տղաները հետևները կանած, իրան գիտեն, որ մեր տղաները չեն դիմանա տենց բանի, մեր տղաներից է կան, դիրքերից իջել են, իրանց հետևը երկրորդ էշելոն, ոնց որ մեր տղաներն են կանգնած։ Բայց մեր տղաները, եթե առաջի գծի վրա կանգնեին, իրանք չէին դիմանա, այնտեղ բախում կլներ։ Ու դա այն է, ինչ ուզում է այսօր Ադրբեջանը, երևի ինքն է շատ լավ չի հասկանում, ինչի է այդ բախումը ինքը հրահրում, բայց ամեն ինչ անում են, որ այդ բախումը հրահրվի։ Ավելին ասեմ, այնտեղ մեր տղաները ասին, մոտ 17 սնայպեր են հաշվել ադրբեջանական կողմից, բլուրն է, որովհետև բարձունքները բոլորը իրանց ձեռքում են։ Իրանք շատ լավ դիրք են զբաղացրել, ճանապարհը նեղանալու մասում կայնած են ռուս խաղաղապահները ու մերոնք, հա, այն լենացած տեղը լցված են ադրբեջ իրանց դիսպոզիցիան, ավելի գտնի շահավետը մարդ լցնելու տեսակետից, մեր մոտ մենք այդքան տեղ չենք անի, մեր մոտ նեղա ու երկարա, այս կողմը ձորն է, այն կողմը սարերն են։ Հիմա ամեն ինչ իրանք անելու են, իրանք ամեն ինչ անելու են, ընդ որում ես ձեզ ասեմ, համաձայնեցված հայկական կողմի հետ։ Դավիթ Բաբայանը, երբ որ այսօր հայտարարում է, որ տարբեր եթերներում, որ ճիշտ են անում մեր երկրի, Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ համագործակցում ենք, ամեն ինչի, որ պետք է ասվի, նրանք պետք է լռեն, որ չխանգարեն, ես դա անթույլատրելի եմ համարում, դա ես դավաճանական կեցվածք եմ համարում, այսինքն ասածը այն կուսուցան է, որ հա, թողեք ինչ-որ լինում է, թող լինի, մենք գիտենք մենք ինչ ենք անում, հա, արցախցիները ասում են, մենք չենք ցանկանում ապրել փախստականի կարգավիճակով, ահել թե ջահել, կին թե տղամարդ, ասում են, մնալու ենք ստե, կռվելու ենք, զոհվելու ենք, բայց մենք չենք ցանկանում փախը, սա մեր հողն է, ես դա ասում եմ, որովհետև ես ինքս արմատներով արցախցի եմ, ես ընդեղել կապ ունեմ, կապնվում եմ, խոսում եմ մարդկանց հետ, շատ վճռական են տրամադրված, որովհետև այլևս կորցնելու բան այդ մարդիկ չունեն, այդ տներն է մնացել, պարոն Բաբուխանյան, այդ տներն է, որ կորցնեն, ասում են, կնանիք է, ասում են, մենք է դուրս կգանք իրանց լեզվով թխելու, ասում են, մենք խնդիր չունենք, մենք չենք ուզում, մեր հողը թողնենք։ Հիմա այն ինչ որ կատարվում է, ու ասում են քաղաքական լուծում, պարոն Նահապետյանը, ես ռազմական փորձագետ չեմ, պարոն Նահապետյանն այդ ոլորտի գիտակը, բայց ես ձեզ ասեմ, որ սա իմ, կարող է միգուցե սուբյեկտիվ կարծիքն է, ունենալով հայրենադավ ռազմաքաղաքական վերնախավ, հնարավոր չէ ոչ բանակ արդիականացնել, ոչ տղաներին է, որ հարցնեք, շատերը, ով պատրաստ է զենք բարձրացնի, գնա կռվի, նրանք անարդյունավետ, չասեմ, ոչ է անիմաստ ասեմ, նրանք շատ կասկածելի են համարում գնալ պատերազմել, հասկանալով, որ կարող է նրանց թիկունքից հարվածի սեփական երկիրը, հասկանում եք, դրա համար այստեղ, երբ որ Արցախի մասն էի ասում, դուք եւս Արցախի իշխանությունների մասն եք ասում, չէ, չէ, ես այստեղի ստերիների բան չեմ ասում, չէ, ես ասում եմ, որ դուք առհասարակ, դուք առհասարակ իրավիճակը շատ լավ գիտեք, տիրապետում եք, ես դրա մասնագետը չեմ, ես խոսում եմ Արցախի տղերքը, հա, ես գիտեմ, իրանք պատրա իշխանությունը, Արցախի իշխանությունը, իշխանությունը չէ, իշխանությունը ես մի քիչ կասկածում եմ, որ նրանք այսօր ղեկավար կուսակցությունը, մեծամասնությունը պարլամենտում, պարոն Նահապետյան, դուք տեսակ եւս կասկածելի ինչ որ հայտարարություններ են անում, ես խոսում եմ մեր Երևանի տղաների մասին, մարզերի տղաների, որոնք ասում են գնանք կռվենք, բայց միայն այն դեպքում, երբ որ մենք համոզված կլինենք, որ մեր թիկունքից
Մեզ հարված չեն հասցնի, ոնց եղավ 2020 թվականին, որտեղ 2020 թվականին, ես չգիտեմ, մեր նորագույն պատմության մեջ էր, թե առհասարակ ամբողջ պատմության մեջ էր մարդկության, աննախադեպ բան տեղի ունեցավ, երբ որ երկիրը իր իսկ բանակին օգնում է, որ ոչնչացնեն, թշնամուն օգնում է, որ իր իսկ բանակին ոչնչացնի։ Սրա ես պարզապես ասեմ, որ սրա ելքը ընդամենը ես մեկն եմ տեսնում, և նաև մեր Արևելյան Հայկի Քրիստոնյա պետություն շարժման իմ գործընկերները ևս տեսնում են նրա մեջ, որ սպարվել են այլևս որևիցե մի երկխոսության այս հայրենադավերի, հա, այս վերջերս լսեցի, որ այսպես կոչված ընդդիմության տարբեր դրամաչափի ներկայացուցիչներ սկսեցին սենց բանի շրջանառության մեջ դնել, թե մասնակի իշխանափոխություն, դե հետները գանք ինչ-որ հայտարարի մի քիչ իրանցից, մի քիչ մեզնից, մի քիչ սենց ինչ-որ հիբրիդային ինչ-որ կառավարություն ձևավորենք, դա ես դիտում եմ կրկին, որ ես դրա համար ասում եմ, որ ընդդիմություն գոյություն չունի, պարզապես ընդդիմադիր քողարկումով գործընկերներ են նրանք, այստեղ այս տեսակի հետ հայրենադավերի երկրորդ տարբերակ լինել չի կարող, նրանք չեն գնալու հոժար կամքով, նրանք մինչև ավարտին չհասցնեն այն, իրանք մեծ ցանկությունով կուզենային լքել երկիրը, թողնել գնալ գողունը վայելել, բայց նրանք չեն կարող գնալ, որովհետև նրանց թույլ չեն տա, իսկ այն, երբ որ ասում են, որ Արցախին ցեղասպանությունով են սպառնում, այս պահին ցեղասպանություն չի լինի, որովհետև մեր արցախցիներին նրանք որպես պատանդ են պահում, նրանք որպես պատանդ են պահում մեր երկրի վրա ճնշում գործադրելու համար, հանկարծ մի բան այն չէ, միանգամից Արցախը փակենք, ու այդ որ ասում են միջանցք, բան մեր ժողովրդի մեջ մի քիչ սենց չուրն բռնում կա, իրանց թվում է միջանցքը Սյունիքով ա գալու, ոչ, միջանցքը Սյունիքով չի գալու, միջանցքը Վայոց ձոր Արարատ ձիագանալով ա գալու, դրա մասին ոչ մեկ չի ուզում խոսա, որովհետև ձեռնատու չի, որովհետև Ամուրսարի կռիվը իրանք, որ այսքան ժամանականում են, շատ մարդիկ կասեն, դե Ամուրսարը ինչ կապ ունի, շատ ուղղակի կապ ունի, որովհետև Ամուրսարը ինքը ստրատեգիական բարձունքը հանդիսանում, լինելու է ոչ թե Սյունիքով այդ միջանց կոչեցյալը, նրանք ուզում են Վայոց ձորի կեսով կտրեն, Արարատ այդ իրան Տիգրանաշենն է հետը, այդ ձիագանալով նրանք ցանկանում են կտրել, դրա մասին ոչ մեկ չի խոսում, բոլորը կենտրոնացել են, եթե լոգիկայով վերցնենք, եթե դա լիներ Սյունիքով, այնպես որ ասում են Արաքսի երկայնքով, հա, այնտեղ արդեն ռուս բաները կանգնած են, սահմանապահները կանգնած են, էլ ինչի մասին է խոսքը, որ ասում են ռուսը պետք է հսկողության տակ, բայց արդեն իսկ պահեն, ստեղ խնդիրը ուրիշ է, ու հարվածը լինելու է այսինքն երկու կողմից, ուղահայաց հարված լինելու է, ոնց որ 16-ին էին նախատեսել, այդ ժամանակ քրդերը բան հրապարակեցին, ուղղակի բախտս բերեց, ես սկրինշոտերը պահեցի միանգամից, քրդերի վրա ճնշում գործադրվեց, միանգամից այդ քրդական սայթից հանեցին իրանց գրածը, բայց իմ սկրինշոտերը ես պահպանել եմ, անգլերեն թարգմանությունը, թե նրանք ինչ էին պատրաստում, քարտեզն է դրած, որ նրանք 16 թվականին նույնը պատրաստում էին, կտրեին, պարզապես որոշակի բան այն չէր, և նախկին ղեկավարությունը մեր երկրի պարզապես չցանկացավ լինել հողհանձնողի դերում, կոպիտ ասած են բանակում խոսքա չէ, որ ասում են ես կբերեմ անել կտամ, իրանք չցանկացան հողհանձնողի դերում լինեին, այլապես դա տեղի կարող էր տեղի ունենալ 16 թվականին, բայց 16 թվականին մեր բանակայինները դեռ այն վիճակում չէին, որը հիմա, եթե դուք տեսնեք ինչ սպաներ են գործից ազատ են, նույն ԱԱԾ-ի սպաներին, ով համաձայն չէր, շատ սիրունձևի կամ պայմաններ ստեղծեցին, որպես ինքը դիմում գրի ազատվի, կամ ճնշումների, կամ կտանքների, կամ շանտաժով, ոչ մեկս է ստեղ նստածներից սուրբ չէ, ամեն մեկի վրա է ինչ-որ մի բան, Ստալինի ասած բլբիչի լավեք, ստացյա նայդյոցը, կեսին շանտաժով, կեսին սեղմելով, կեսին վախացնելով, կեսին, չգիտեմ, տարբեր եղանակներով, և պաշտպանության նախարարության և բան ԱԱԾ-ում այսօր երկուսն է դարձրել են իրանց համար գործիք,
Իսկ ռուսներին հիմա այս որ ասում են կներեք ես մի քիչ երկար եմ խոսում պարզապես ես մի քիչ շուտ պետք է լքեմ ցանկանում եի ձեզ հետ տեղեկացնել այս ամենի մասին երբ որ կանգնում են ասում են որ այ ռուսներն են մեղավոր ռուսներն են մեղավոր դա 15 թվականի նույն պատմությունն է երբ որ ասում են որ Պերմակովը մորթեց հայ ընտանիքին ոչ մեկ չի ասում որ Washington Post-ը հլը մեր հայերը ընկած ման էին գալի ով է մորթե Washington Post-ը արդեն հրապարակում է դեն Զադորնովը որ ասում է ունու տուպի է էլի ժամանակը խառնել էին կես ժամ շուտ իրանք արդեն հրապարակում են որ դա ռուս զինվոր է եղել հլը մերոնք դեռ հլը չեն պարզել ռուս զինվոր է եղել մանյակ է եղել ով է եղել Washington Post-ը արդեն գրում է որ դա եղել է ռուս զինվոր Ու եթե դուք գնաք այդ տունը տեսնեք, դուք կտեսնեք, որ սա համակարգված օպերացիա է եղել, այդ ռուս զինվորը ես անձամբ գնացել եմ այդ տունը, որ գտնեմ։ Գյումրիում ապրող մարդիկ չէին կարում, գնում էինք տուպիկի էինք, մտնելու տեղ չկա, միայն իմացողը, որ այնտեղ զաբորի պես սենց բան կա, պետք է քաշե, սկզբից նայում ես, երևում է, որ պատ է։ Իմացող մարդ քաշում է, հետևը ծակ է, այդ ծակով պետք է արանքով պետք է մտնես։ Այսինքն այդ մարդիկ որպես զո շատ վաղուց ընտրվել էին այդ որ իրանք հերո են ճանապարից ապրում գորոցները չի լսվի անտեր մարդիկ են ոչ մեկ իրանց մասին չի մտածի գնացել էին տեղը ճշտել էին ամեն ինչ արել էին ամսի այդ երբ որ այդ վճռագործությունը եղավ չգիտես թե ինչի Հայաստանից 200 ավտո, 200 ավտո լեպլեցուն տղաներով, պոկվում են Ամերիկայի դեսպանատան կողքից, դուրս են գալի, ուղևորվում են Գյումրի։ Մենք ընկերներով, որ գնանք մի տեղ խաշ ուտելու 3 ավտոներով տղաներով լցվենք, մեզ 10 տեղ ոստիկանությունը այն ժամանակ 15 թվին, կկանգնացներ, կխուզարկեր, կասեր, կես կռիվ են գնում անեն կամ ինչ են գնում, 200 ավտո լեպլեցուն ոչ մեկ չի կանգնացնում, գնում են Գյումրի 102-րդ բազայի մոտ։ Ու ամենահետաքրքիրը ինչն է, այդ սպանությունից մի շաբաթ առաջ IMF-ը, Միջնարոդնի Վալյուտնի Ֆոնդ, հայտարարում է, որ Հայաստանը գումար չի ստանում, որովհետև նիպլատիժի սպասոբնյա չի կարող հատուցել, սպանությունը կատարվում է մի շաբաթ հետո IMF-ը իր կարծիքը փոխում է։ Գիտեք, մարդ պետք է կամ նաիվ լինի, կամ ոչ, չէ, կամ ոչ անաչառ լինի, որ չհասկանա, որ երկրի բարձրագույն ղեկավարությունը այդ ամեն ինչը ինչ-որ տեղի է ունեցել, եթե ոչ ամենաբարձրագույն, բայց բարձր էշելոններում իշխանության, նրանց հետ համաձայնեցված։ Սա դրա շարունակությունն է, հիմա որ ռուսներին նույն այդ Լևոն Բարսեղյանը, որը այնտեղ ըստ օդում կախված լուրերի Պերմակովին հավաքագրելու գործում, նու այնտեղ ռուս զինվորները դուրս են գալի կաֆեներում, բարերում նստում, գարեջուր են խմում, Այդ նույն Լևոն Բարսեղյանը, որ ըստ օդում կախված լուրերի անուղագի կամ ուղագի կապա ունեցել տղային հավաքագրելու, հիմա իր տղան, իր զավակը ուղևորվում է Բերձոր, որպեսզի անցնի Բերձորով, նա հայտարարություն է տարածել, այսինքն մեր գոյաբանական թշնամու հետ ձեռք ձեռքի տված, նրանք փորձելու են սադրել ռուս խաղաղապահներին հայկական կողմից։ Բարսեղյանի զավակը։ Ասպարես ակումբի, հասկանում եք, այդ որ ասում են, սենց մեր մոտ շատ են խոսում, չէ, թուրքը, ադրբեջանցին և այլն, մի քիչ խորը, որ նամ է, շատ թեմաներ կա, ես ասեմ, քաղաքական շատ գործիչներ, պրագմատիկ չակերթավոր հայացքների ձերնելով, նպատակահարմար չեն գտնում, կամ շրջանցում են, կամ լռում են, չեն ասում, իրականությունը ոնց է եղել, իսկ երբ որ ասում ես, ասում են, դե լավ, դա բան կորպորատիվ հետաքրքրությունների ձերնելով, սա սրա անգերնա, սա նրա անգերնա, հա, հարմար չի, կասենք նրա վրա խոսակցություն կգա, բայց մենք պետք է ճշմարտությունը իմանանք ու ելնելով դրանից նոր մեր քայլերը և հետագա բաները կառուցենք, շնորհակալություն։